19-րդ դարի Ռուսաստանի անդրկովկասյան քարտեզներում ոչ մի տեղ Ադրբեջան անունը գոյություն չունի։ Ոչ մի տեղ մինչև 1918 թվական։ Բրիտանական մի հատ ինչ-որ ատլասի մեջ հրատարակված 1844 թվին այդ քարտեզի վրա Վրաստանի եւ Հայաստանի միջև մեջտեղի գմատել անուն կա Ադրբեջան։ Բայց նույն ատլասի մյուս քարտեզներում դա մաքրել են, շտկել են սխալը եւ չկա Ադրբեջան այլևս։ Հետեւաբար սահմանագծում չի կարող իրօք տեղի ունենալ։